Բարև բոլորին, ես եմ Սամվելը, այսօր մենք կանենք մի վիդեո, մենք խաղալու ենք Brawl Stars, այս և ես ցավոք չունեմ շատ մարդիկներ, բայց ես ունեմ բնաշտով մի ակաունտ և շեսնեմ, եթե մենք ունենանք 300 պատպիսչիկ և 1000 լայք, ես լավ 500 լայք, ես ձեզ կբերեմ երկրորդ վիդեոն և երկրորդ վիդեոն շատ հնարավոր է, որ մենք կբացենք Brawl Pass, ես ձեր համար գեյմեր եմ հավաքում, որպեսզի մենք կարողանանք վերցնել դրանք, առնել Brawl Pass-ը, մենք այսօր խաղալու ենք տարբեր մարդիկներով Brawl Pass-ը, այս կարտան ինձ հիկիր դուզում է լաժաղորջում, լավ կարտայալ այս որնակ ենց ես կարտան որդել որ հիմալ է, այս կարտան ինձ ուրի կարսալ, այս են որ ես ծինամայքը շատ լավ են խաղում, այդ մենք խաղացինք առաջին գոլը, հիմա այս գոլի համար խզարում ենք լայքեր, լիքը լայքեր, որպիսի մենք հասնենք մեր 500 լայքին, լեր եթե ես այս որ ես կար հաղանան հասնել նպատակին է ոչ մրան չբան չկրվում, ես կպտեղ արդեն կանին բաղը գետրտիկին, որտև անտեղ որտեղ որ շատ եմ ես աղթում, այտեղ շատ հնարավոր է, որ մեր ժպանուրը մեզ շատ խաղալու դժվարնը, որտև երբով մենք անսինի մեր բանգերը, մեր բաները շատ շատ եմ էր լաշատանին, դրա համար ես ընտածում եմ, որ կարանք ընտ Եթե ես ես դուքը կրում կարանում, կանանում, իշտ ես դում եմ տրտում, լայքերի խսարում եմ, ասում եմ կնդրում եմ 500 լայք և 300 պատպիսկում, եվ հիմա դույանց մի շոլին, առաջորդում ենք բայեցին պախին ես թումա մայքս հատրանգը դրամարդասն ենք ռանգը ինձի թումա վարանք որինակ խաղանք որինակ կարլով է հաջողակ կլին է խաղել և մանայք իմ բոլեր են կլինի շատ լայքրը կլին է սիրավլինի Հատկար ձեսիսի խողթին կալում ինչ, որ ես 100 տոքոս խացել եմ Brawl Pass-ը, եվ անդեղ կհանում լավ պայերցին, չեսնում, որ կարող են ինչ պանանել Brawl Pass, ոյ, Brawl Pass բացել ինչ, ինչ շահին կիչոր լեգին դարկա, ոտով ես իմ լեգին դարկաների շացել, եվ ավանդ մեկաների Եր կարձ ասեր շատ թիչոչ պիտեսկին, մին այդ ես մամ ինչ կոլտվին, եվ հիմա այն ինչ կոլտվին, եվ այդ ես դուրը գալիս ինչ խաղալը չգիտ են դուր դուգա թեքերին, իմ ինչ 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 ուգրեքի, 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 Thank you.
Ich
Fahre. Tschüss. Einfach der Verwendung. Jaros menschliche Suche. Wie zum Leichter Mönches Aktion Nervite. Etwas schon mal. Wie zum Karasumin Karasumin. Denn sehr riesig haben wir das in der Aktion Video. Oh, ich wollte wissen, was. Und zum Vater noch. Ja, ich sehe eben die Gartnickel zusammen mit der Dutschkette. Ich habe auch ein Spiss und bitte auch schon eine Arrogin da und bitte noch. Und so kommt noch der Abra. So kommt noch der. Dann nehmen wir gleich hier, wir nehmen ganz bank Schulter.